Անայված այն այսօր ունենք ոչ միայն տարածքային խնդիր, այլ նաև առողջապահության համակարգի հետ կապված, հա։ Երեք մենք ականատես եղանք, որ փոխվարչապետը եւ առողջապահության նախարարը, այսպես ասած, պատվաստվեցին AstraZeneca-ով, կուզեի սրա հետ կապված, հա, ձեր դիտարկումները։ Եթե ուշադրություն դարձնեք այդ պատվաստման ընթացքում, ապա կտեսնեք, որ Տիգրան Ավինյանը իր խոսքի ընթացքում աչքերը ներքև էր նայում, ներքև, այսինքն դա վկայում է ողակի սուտ խոսելու մասին։ Սովորաբար մարդ, երբ որ վստահ ինչ որ ճշմարտություն է ասում, դա նայում է ուղիղ։ Երբ որ նա աչքերը կախեց, այսինքն մոտավորապես, այսպես ասենք, ժեստերի, այսպես արվեստից ելնելով, կարելի է ասել, որ նա սուտ էր խոսում, բայց եթե ավելի այսպես ոչ սուբյեկտիվ գնահատականներով, AstraZeneca-ն ինքը պատվաստանյութ չի որպես այդպեսին, այսինքն որպես պատվաստանյութ չի օգտագործվում, դա քաղաքական գործիք է, այսինքն պետությունների վրա քաղաքական ճնշում գործադրելու գործիք։ Այսինքն եթե դու AstraZeneca ես ընդունում, որը շատ ավելի քիչ արդյունավետ է, քան օրինակ նույն Սպուտնիկը, հետևաբար դու ընդունում ես այն երկրների խաղի կանոնները, որոնք որ ուրեմն դեղագործության ոլորտում թելադրում են իրենց կամքը եւ իրենց պայմանները։ Հիմա եթե դու AstraZeneca ընդունում ես, դա ես ընդունում, նշանակում է քեզ համար արմենյան տրանսնացիոնալ կորպորացիաների, այսպես ասած, կամքն է կարևոր, այլ ոչ թե քո ժողովրդի առողջությունը։ Եթե բայց Սպուտնիկն էլ է իրականում, չնայած արդյունավետությունը բարձր է, բայց այստեղ էլ քաղաքականը, քաղաքական գործոնը չի պակասում, որովհետեւ այսինքն Ռուսաստանը նաև դրանով ցկտեց, որ ինքը առաջինը լինի որպես պատվաստանյութ թողարկող, եւ այդպես էլ եղավ։ Բայց Սպուտնիկի դեպքում եւ ինքը եւ քաղաքական մասը կա, եւ ինքն էլ արդյունավետ է այս մասում կա, եւ քաղաքական, աշխարհ քաղաքական մասը, եւ նաեւ ինքը արդյունավետությունն է թույլ, նաեւ եվրոպական երկրներում էլ հրաժարվում են։ Այս անգամ ամեն դեպքում մինչև մայիսի վերջ ժամկետներ կա կոնկրետ, հա, որ մի քանի հազար, այսպես ասած, պատվաստանյութ արդեն ձեռք է բերվել եւ այն պետք է սպառվի։ Ինչ է կարծում, որքան այս օրերը մոտենան ավելի ռոպագանդան, քարոզը, միգուցե նաեւ ստիպելու են մարդկանց պատվաստվել, թե ոչ։ Ես վստահ եմ, որ ռոպագանդա կլինի, բայց վստահ եմ նաեւ, որ քանակը չի ավելանա էականորեն AstraZeneca-ի, որովհետեւ ամեն դեպքում մարդիկ լուրերը կարդում են, գիտեն ինչա տեղի ունենում, մասնագետների լսում են, ոնց էլ չլինի ամեն մեկը մտերիմ բժիշկ ունենա, որը հստակ խորհուրդ կտա, օրինակ ես տեղեկություններ ունեմ, որ նույն Գարդասիլի հետ կապված բժիշկներ, շատ բժիշկներ ուղղակի ներքին կարգով իրենց մտերիմներին խորհուրդ չեն տրվել, չեն տվել պատվաստվել, սա նույնը կլինի։ Իրեն բնականաբար կտեսնեմ, որ դա տեղի չի ունենում, չի սպառվում, իրենց էլ բնականաբար արևմուտքից կստիպենք ասեն այս սպառեք, եւ իրենք արդեն իրավական լծակներով կստիպեն, որ դա անեն։ Ինչ որ ժամանակ առաջ նույնիսկ լուր կարդացի, որ ասում էին, որ մարդը չի կարող ինքնուրույն ընտրել, որ պատվաստանյութն է ինքը ուզում, այսինքն որ առաջարկում են, այդ էլ պետք է ընդունես, կամ էլ համանապակումներ կմցնեն, որ օրինակի համար մարդ չի կարող ճամփորդել, եթե պատվաստված չի։ Իս մարդ որ գնա պատվաստվելու, կասեն ինչ հարցնի, ինչ պատվաստանյութ ունեմ, կասեն սա է առողջապահության նախարարությունը, կասի սա են առաջարկում եւ ուրիշ չկա։ Իսկ ինչպես ստացվեց, որ 16-ից 18 տարեկանները եւս պատվաստվում են, մինչդեռ կարծես թե սա հակացուցված էր, հա, 16-ից 18 տարեկան։ Դե քանի որ այս մարդիկ բարոյական որևէ արգելքներ չունեն, նույնն էլ Գարդասիլի ժամանակ էր, երբ որ իրենք տարեկանին չեն փոխեցին, չնայած որ այդ Գարդասիլի վերջին տարբերակը նախատեսված չէր այդ տարեկան շեմի համար։ Մի քանի որ սկզբում իրենք հայտարարել էին, որ 55-ից բարձր պետք է պատվաստեն, դա հասկացան, որ այդ պայմաններում չի սպառվելու, որովհետև մանավանդ մարդիկ տեսնում են, որ ասենք դեպքեր են եղել, որ տրոմբեր են առաջացել, մարդիկ ուղղակի սրտի կաթվածից մահացել են։ Հետևաբար որոշեցին այդ տարեկան շեմը իջեցնել, որ գոնե որոշակի սպառման քանակ ապահովեն։